Վաղ առավոտից Վանաձորի համայնքապետարանի դիմացից մեկնարկեց համակաղաքային ժապատորյակը։ Նախատեսվածի համաձայն տերևներից ուսանիտարական աղբից քաղաքի մաքրման աշխատանքներին մասնակցելու են եկել քաղաքապետարանի ենթակայության ներքո գործող կառույցների ներկայացուցիչները։ Տարբեր թաղամասերում մաքրման աշխատանքներ էին կազմակերպել նաև համատիրություններ, տարբեր կազմակերպություններ և անհատանձիկ։ Ժապատորյակին միացել էին նաև Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերության աշխատակիցները։ Մասնակիցներին բաժանվեցին բահեր, փոցքեր ու ավելներ։ Մաքրվող փողոցներում աշխատում էին նաև վաղ վատար մեքենաներ, որոնք ուտակված աղբը տեղափոխում էին համապատասխան վայր։ Ժապատորյակին իրենց մասնակցությունն էին բերել նաև բարձրաստիճան պաշտոնյաներ, ովքեր իրենց օրինակով էին փորձում ակտիվացնել բնակչությանը և ներգրավել հասարակական աշխատանքներում ու գործընթացներում։ Հասարակական բոլոր միջոցառումներին, նրանք ժապատորյակներ կլինեն, թե տոնախմբություններ, թե ինչ-որ սպորտային միջոցառումներ, մասնակցությունը պարտադիր է, որը նաև ոգևորում է ժողովրդին։ Առավոտից երուզեր է գնում և բավականին մեծ ծավալի աշխատանքներ են կատարել։ Արդեն մեքենաները մի քանի անգամ տարել, տերևները թափել, հետ են եկել և աշխատանքները շատ նորմալ հունով գնում են։ Ժապատորյակից մի քանի օր առաջ համատիրությունների և բնակարանային տնտեսության բաժնի աշխատակիցների կողմից կազմակերպվել էր շրջայց, գնահատվել էր շենքերի պակերի առկա իրավիճակը, տրվել էին ցուցումներ։ Շինարական թափոնների, շինարական նյութերի առկայության դեպքում զգուշացվեց բոլոր բնակիչներին, որ մաքրեն բակերը, և անհրաժեշտ տեղերը ֆիքսվեց, որտեղ որ աշխատանք պետք է կատարվի, և ասեմ, որ մինչև շաբաթօրյակը արդեն ակտիվ սկսվել էր աշխատանքները, ներկայումս բոլոր համատիրությունների կողմից կատարվում է աշխատանքներ, ցավոք սրտի ասեմ, որ ոչ բոլոր տեղերում են բնակիչները մասնակցում շաբաթօրյակի, հիմնականում համատիրության աշխատողները և այսպես ասած վարձուբանվորներն են աշխատում, մաքրություն կատարում, բոլոր դեպքերում բավականին ակտիվացել է։ Սա կարգավորել ենք, հիմա ասենք շաբաթօրյակը դրսում մաքրություն անենք, բայց դուրս չեն գալու ժողովրդի, չգիտեմ, ինչ են մտածում, իրան ցեփականությունը, ինչ պարտադիր է ցեփական հողերն, էլի սարորստեղ չեն մանգալիս։ Ժամը 9-ից եկել ենք, Գագիկի հետ եկել ենք եւ այս գործը սա իրանց համար ենք անում։ 73 տարեկան մարդ եմ եկել եմ ցախավել ու բանը վերցնել, որպեսզի անեմ իրանք բորբոքվեն, վարակվեն, բայց չէ վարակվում։ Այսօր մենք կամավոր հիմունքներով եկել ենք մասնակցելու Բաղրամյան պողոտայում կատարվող մաքրման մի շաբաթօրյակին։ Ողջ կոլեկտիվը մեկ մարդու նման տեսնում եք աշխատում են, նույնիսկ մասնակցում են մեր մանկապարտեզի սանիկները։ Համակաղաքային շաբաթօրյակի ամենակրտսեր մասնակիցներից մեկն Ալեքսանդրան էր, ով առաջին անգամը չէ, որ մասնակցում էր այսպիսի աշխատանքների։ Ի տարբերություն շատ մեծահասակների, Ալեքսանդրան գիտեր, բնությունը հատուցում է այնպես, ինչպես մարդիկ են իրեն վերաբերում, ուստի պետք է մաքուր պահել շրջակա միջավայրն ու մեզ սնուցող բնությունը։ Եթե բնությունը դուք լավ պահեք, դա ձեզ ամենալավը կհասնի, և դուք ամենալավ մարդիկ կնեք աշխարհի։ Խոսելով շաբաթօրյակին քաղաքացիների ներգրավվածությունից, համայնքի ղեկավարը նշեց, որ ակնկալում է հոկտեմբերի 31-ին կայանալիք հաջորդ շաբաթօրյակին տեսնել ավելի շատ մասնակիցների, այդ թվում ոչ միայն համայնքապատկան կառույցների ներկայացուցիչների, այլ նաև պարզապես վանաձորցիների։ Շաբաթօրյակը կատարվել է այս անգամ քաղաքապետարանի աշխատակիցների կողմից, նաև քաղաքապետարանի հիմնարկ ձեռնարկությունների կողմից։ Երկրորդ շաբաթօրյակից հետո մենք կնկարենք նաև այն ձեռնարկությունների հարակից տարածքները, որտեղ որևէ մեկը ձեռք չի կպցրել, և դրանից հետո արդեն իսկ մենք կարող ենք ասել, որ այդ ձեռնարկությունները կամ այն քաղաքացիները, որոնք ոչ մի բանով չեն ուզում մասնակցել մեր գործնեությանը, ուրեմն այդքան շատ պահանջատեր էլ չլինեն, էլի մեզնից։ Քաղաքը բոլորիս գործն է և մաքուր պահել, մենք մաքրում ենք, բայց քաղաքացին գոնե մաքուր չի պահում, չէ՞, աղբը որտեղ հասցնում, թափում է, բոլորը տուգանվելու են, ու արդեն իսկ մենք ավականով շատ մեծ գներ կդնենք տուգանքի համար, որպիսի քաղաքը մաքուր պահվի և կսկսենք այդ տուգանային սանկցիաները կատարել։ Էրմինե Յավերյան, Արենավաքյան, Մոլորակ։